Հիմա Երևանի ավագանին է, լավ թե վատ դա է։ Աշխատելու եք միասին։ Մենք պիտի աշխատենք, ասենք իրանք ոնց են պատկերացնում, ոնց պիտի աշխատենք հանուն Երևանում։ Երևանցու։ Վերջի վերջո երևանցին, որ մեզ ընտրել է, հո չի ընտրել, որ մենք գնանք այնտեղ հռով պահենք կամ ամեն թեմայի ժամանակ իրար հետ կռվենք ու ոչ մի բան չանենք։ Հայհոյանքներ, կռիվներ։ Անդադ իրար հայհոյանքներ տանք, Աստծու բոլոր մեղքերի մեջ փոխադարձ մեղադրենք ու դրանով ավարտվի, հա, դրա համար են մեզ ընտրել։ Նենց որ ես որևիցե կաշկանդվածություն չունեմ, ոչ Մայր Հայաստանի հետ շփվելու, ոչ ազգային առաջընթացի, ոչ քաղաքացիական պայմանագրի, ոչ Հանրապետություն կուսակցության հետ, բոլոր առումներից բազատ, դրանք մեր գործընկերն են, կա Երևանի ավագանի, որը որ պիտի ընդունի որոշումներ։ Հիմա եթե ես չշփվեմ, չխռով լինեմ, ոնց եմ շփվելու, ոնց եմ աշխատելու։ Կամ նույն ազգային ժողովում չեն շփվում իրար հետ, նույն ազգային ժողովում իրար հետ գործուղումների չեն գնում, գնում են։ Այսինքն իրանք ինչ են պատկերացնում, մենք պիտի մտնենք, իրար հետ չխոսանք, կրկեսային ներկայացում, էլի, ավագանու նիստերն որ սկսվում է, մենակ պիտի մարդիկ նստեն, ասենք Վարդան Ղուկասյանի եթերները հիմա չկա, այդ եթերների գոնե մի որոշակի հատվածի բավականությունը ստանան, թե ով ու ինչպես հայհոյեց։ Ամեն դեպս մենք դրան դեմ ենք եղել, ու ես չեմ կարող, չեմ պատրաստվում լավ սենց ասեմ, որ որևիցե մամուլի կամ լրագրողի մտասևեռում մտքի արդյունքում իմ վարվելակերպը կամ քայլերը փոփոխեմ։ Վերջում ինչ ստացվեց, եթե դուք առաջարկել եք Կամո Արեյանի թեկնածությունը։ Քննարկման փուլում հա պայմանավորվել ենք, որ պիտի գրավոր ներկայացնենք առաջարկը, որտեղ պատվավոր քաղաքացու նախագծի ներկայացման միանվագ արտոնությունը Երևանի քաղաքապետինն է։ Հիմա հանրային ձայնը կդիմի քաղաքապետին, որ քաղաքապետը նախագիծը ներկայացնի, մենք հենց այդ ենք, հենց կոնկրետ այդ հարցն ենք քննարկում եւ այդ պահին, որ մեզ լուսանկարել են, հենց դա ենք քննարկում։ Հիմա մենք պիտի ներկայացնենք առաջարկություն Երևանի քաղաքապետին, Երևանի քաղաքապետը, եթե համաձայնվում է, պիտի ներկայացնի նախագիծ, եթե չի համաձայնում, հիմնավորված մեզ պիտի մերժի, որը որ նույնպես վիճարկման առիթ է։ Բոլոր նիստերին դուք հետևել եք, ամեն դեպքում արդեն ներկայությունը ձեր այնտեղ կա եւ քաղաքի հետ կապված, քանի որ խոսեցինք, ավարտենք այս թեման եւ անցնենք մյուս հարցերին։